Ընտրական հանցագործության մի քանի դեպքով հարուցված քրեական գործի նախաքննությունը ավարտվել է։ Գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել դատախազություն, այն հաստատելու և դատարան ուղարկելու միջնորդությամբ։ ՀԿՑ-ը տվյալով Մասիս քաղաքի բնակիչ Հակոբյանն ընդգրկված լինելով պատիվ ունեմ Դաշինքի նախընտրական աշխատանքներում մի շարք ընտրողների առաջարկել է կաշառք իր ներկայացրած քաղաքական ուժի օգտին քվեարկելու համար։ Մի դեպքում այցելել է իր ծանոթի բնակարան, վերջինիս առաջարկել է որոշակի գումար դանով բենզին լիցքավորելու համար, ստանալով մերժում հեռացել են։ Պարզաբանումներ պահանջելու հետ կապված խոսակցություն է եղել, ըստ էության այդ դրվագով հաստատվել է, որ Հակոբյանը քաղաքացուն առաջարկել է որոշակի գումար ընտրողներին կոնկրետ իր ներկայացրած քաղաքական ուժի օգտին կողմ քվեարկելու համար։ Նախաքննությամբ պարզվել է, որ Հակոբյանը ընկերոջը նրա ընտանիքի 4 անդամին առաջարկել է 20,000-ական դրամ, որպես կաշառք ընտրություններին մասնակցելու իր ներկայացրած ուժի օգտին քվեարկելու համար։ Երկու և ավելի անձանց կաշառք առաջարկելու դրվագով նրան առաջադրվել է մեղադրանք քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով։ Հակոբյանի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Քրգործով մեղադրանքի առաջադրվել նաև տարածաշրջանի մեկ այլ բնակչի։ Նախքան ընտրությունների կայացումը 2021 թվականի հունիսի 15-16-ից սկսել է իր ծանոթներին շրջապատում տեղեկություններ տարածել, որ ընտրություններին մասնակցելու համար կարող են առաջարկել որոշակի դրամ ընտրություններին մասնակցելու և իրենց ներկայացրած քաղաքական ուժին կողմ քվեարկելու համար։ Մոտավորապես 10 անձանց առաջարկել է կաշառք, յուրաքանչյուրին 20,000 Հայաստանի Հանրապետության դրամ։ ՀԿՑ տվյալով կաշառքի առաջարկվել նաև տարածաշրջանի բնակիչներից Գալուստյանին և Բաղդասարյանին, նրանց միջոցով նաև ազգականներին ու ծանոթներին պատիվ ունեմ Դաշինքի օգտին կողմ քվեարկելու համար։ Մասիս ցիկինը կալանավորվել է, իսկ նշված երկու անձանց նկատմամբ խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը չհեռանալու մասին։ Վահե Մարտիրոսյանի խոսքով ՀԿՑ վարույթում ընտրական հանցագործությունների դրվագով կան ևս մի քանի քրեական գործեր, նախաքննությունը շարունակվում է։ Նախաքննության շահից ելնելով այս պահին չեմ կարող մանրամասներ հայտնել, բայց հստակ կարող եմ ասել, որ մեղադրվող անձինք կան, որոնց մի մասի նկատմամբ նաև խափանմիջոց են տրված կալանավորումը։ Ընտրակաշառք առաջարկելն ու տալը ծանր հանցագործություն է, արարքի համար քրեական օրենսգիրքը սահմանում է առավելագույնը 7 տարի ազատազրկում։ Մայա Խաչատրյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։